Պարոն Մինասյան, դատական իշխանությունը իշխանության 3 ճյուղերից մեկն է, բացարձակապես ոչ մի բանով կախված չէ իշխող ոչ խմբակցությունից, ոչ իշխող ուժից, ոչ էլ ընդհանուր առմամբ իշխանությունից, ինքը ունի բոլոր հնարավորություններն ու իրավունքները անկախ իր իշխանությունը պահպանելու և գործունեությունը ծավալելու։ Այստեղ մեկ այլ խնդիր է, երբ որ դուք համարում եք անկախ այն դատավորներին, որոնք իշխանության դեմ են, այսինքն նրանք անկախ չեն, նրանք իշխանության դեմ են, բայց սա ընդհանրապես քննարկման թեմա չէ, որովհետև միևնույն է, բոլոր դատավորները ու դատական իշխանության բոլոր ներկայացուցիչները իրենց կրթության, գիտելիքի, իրենց բարոյականության և մնացած բոլոր արժեքների հիման վրա կարող են շատ անկախ գործել և իշխանությունը նույնիսկ մեծագույն ցանկության դեպքում չի կարող այնտեղ միջամտություն ունենալ։ Սա ուղղակի ֆիքսենք, անցնենք առաջ։ Եվ իհարկե շատ դժվար է լուրջ քննարկումների մեջ մտնել, իշխանությունը մարտահրավերություն է քարոզում արտահայտությունից հետո, ուղղակի լուրջ չես կարող ոչ մի բանի վերաբերվել, բայց այնուամենայնիվ մեկ արտահայտության կանդրադառնամ, երբ որ ամեն անգամ գալիս է եւ ընդդիմությունը այս ամբյոնից խոսում այն մասին, որ իշխանությունը իր խոստումները չի կատարել եւ խափեությամբ քվե է կորզել, ուրեմն իշխանության հատկացված հնգամյա փուլը դեռևս չի մոտեցել իր ավարտին։ Երբ որ կավարտվի, այն ժամանակ մենք խոսենք, այն ժամանակ մենք կտանք հաշվետվություն, ինչ ենք հասցրել անել եւ ինչ չենք հասցրել անել, եւ հեչ պարտադիր չէ, որ ամեն ինչ արվի հենց այն պահին, երբ որ ձեր կամ ինչ-որ մեկի մտքով է դա անցնում։ Իսկ թե ինչպես է արվում, մեր նպատակները ընդհանրապես չեն փոխվել, սա ես ձեզ երաշխավորում եմ։ Խոստումներն ու նպատակները բացարձակապես չեն փոխվել։ Ուղղակի դրանց հասնելու ճանապարհները մենք եւ դուք բացարձակապես նույն կերպ չենք տեսնում։ Շնորհակալություն։